25 տարեկան պետությունն առաջին անգամ բարեփոխում է մայր օրենքը, երկրորդ անգամ գնալով սահմանադրության հանրաքվեի։ Պատմական ինչ կտրվածքում է տեղի ունենում այս իրադարձությունը։ Ելակետային ինչպիսի պայմաններ կան ու որոնք են մարտահրավերները, որ դրդեցին սկսել գործընթացը։ Բոլոր այս ու այլ նման հարցադրումների պատասխաններն ինքնին հետաքրքրական են ու կարևոր, ինչպիսին էլ որ դրանք լինեն։ Սա հայկական երկրորդ հանրապետության ուղին է, որ անցնում է ինքնուրույն, բաց ճակատ, սայթաքելուց չվախենալով, ժողովրդավարության ընդունված նորմերի թելադրանքով, բաց եւ սեփական պահանջների գիտակցումով։ Արցախը միշտ էլ մեծ պատասխանատվությամբ է վերաբերվել իր համապետական նշանակության իրադարձություններին, եւ դա որևէ մեկի պարտադրանքով չի արել, միմիայն սեփական իմիջի որակավորման համար։ Գնահատվում է դա միջազգային կառույցների կողմից։ Գուցե առայժմ ոչ, կամ էլ քողարկված լռությամբ այո, բայց դա ամենևին էլ թևաթափ անող գործոններից չէ, որ թե գրած ուղուց շեղվելու համար։ Գրեթե քառորդ դար երկիրը խրամատից սահման հսկող զինվորի երաշխավորությամբ է պետություն կառուցում, պարտադրված իրավիճակներ հաղթահարում, ընտրություններ ու հանրաքվեներ կազմակերպում։ Այս է իրողությունը, եւ ներքին ու արտաքին բոլոր հաշվարկները կոորդինացվում են միմիայն առաջնագծից եկող ազդակներով։ Քաղաքական նշանակության հերթական կարևոր իրադարձությանն ինչպիսի ֆոն է հետևում։ Ամենատարբեր երանգի, սահմանային սրացումներ, դիվերսանտի ձերբակալում, Լապշինի արցախյան ոդիսական, օմբուդսմենի Ստրասբուրգյան հաղթարշավ եւ բազում ընդհանուր ու անձնական նշանակության հաջողություններ ու ձախողումներ։ Երկիրը գնում է հանրաքվեի։ Կառավարման խորհրդարանական, կիսանախագահական, նախագահական ու սուպերնախագահական մոդելների աճն ու ահեակը ծանր ու թեթև արած, երկիրը մոտենում է մի պատմական ամսաթվի՝ փետրվարի 20-ին։ Սա այն օրն է, երբ ընդհանրապես ամեն ինչ սկսվեց, երբ մեծն շրջադարձը այլևս անշրջելի էր։ Թվով երրորդ հանրաքվեին ներքին ինչպիսի տրամադրվածությամբ է գնում Արցախը, համապատկեր, որ փորձել ենք ստանալ իմի բերելով կողմն ու դեմը։ 2006-ի դեկտեմբերից այս կողմ շատ ջրեր են հոսել։ Արցախի արդարադատության նախարարով ընդգրկված էր նաև առաջին սահմանադրության ընդունման գործընթացի ակունքներում, լավ է հիշում 10 տարվա վաղեմության իրադարձությունները։ Մինչև 2006-ի դեկտեմբերի 10-ը 5 սահմանադրական հանձնաժողով էր ձևավորվել գործը գլուխ բերելու համար։ Հասարակական քաղաքացիական անգամ կուսակցական մեծ ակտիվություն չկար, բայց կար մայր օրենք ունենալու մեծ գիտակցում։ Տարիների հետ ձևավորվել է իրավաքաղաքական մշակույթ, ինչն անորանալի հիմքեր է տալիս փաստելու, որ ժողովրդավարության քաղաքացիական հասարակության ձևավորման տեսանկյունից առաջնակալներն ակնհայտ են։ Անհամեմատելի է այն ակտիվությունը, որը տիրում է 2006 թվականին եւ այս վերջի ամիսներին, որովհետեւ մենք եթե մի հատ զուգահեռ անցկացնենք, ասենք 91 թվականից հետո մենք 15 տարի զբաղվել ենք պետական շինարարությամբ եւ այնուհետեւ միայն 2006 թվականին քաղաքացիությունը կնքելուց հետո ընդունել ենք մեր առաջի գործող սահմանադրությունը, իսկ այն իրավիճակը, որը հիմա է տիրում, ասենք այդ նույն պատերազմական գործողություններից հետո արդեն մեկ այլ իրավիճակ է, որը իր ազդեցությունն է թողում նաև ընդհանուր այդ սոցիալ-տնտեսական վիճակին, հասարակական հարաբերությունների վրա։ Ոստի 2006 թվականին այդ ամբողջ օրենսդրությունը պետք էր ինչ-որ ձև այդ կոդիֆիկացնել եւ բոլորը ամրագրել մի հիմնական օրենքում, որի հենց անվանումն է սահմանադրությունը, որովհետեւ բազմաթիվ օրենքները պարունակում էին հակասություններ, իրարամեջ դրույթներ, ոստի ունենալով մենք մեկ մի փաստաթուղթ, որտեղ ամրագրված են բոլոր այդ դրույթները, եւ դա իրոք մեր երկրի գործող հիմնական օրենքն է, եւ հիմնական պատճառներից մեկը դա է, որ հենց 15 տարի անց հանրապետությունը հռչակելուց հետո ընդունվել է մեր գործող սահմանադրությունը։ Ընդհանրության եւ ոչ մի եզր այն ժամանակվա ու մեր օրերի համապատկերի միջև կատարվելիք քայլի պատասխանատվության աստիճանն ու հանրային խիստ վերահսկողությունն այսօր ստիպում են առավել ուշադիր ու հիմնավոր կազմել ամեն մի օրենքի տառն ու բառը։ Սահմանադրական փոխառություններն աշխարհում ընդունված ձևաչափ են, սակայն դրանով հանդերձ մեր հանձնաժողովին հաջողվել է կազմել մի ինքնատիպ տեքստ, որը փորձարկված չէ եւ ոչ մի երկրում։ Արարատ Դանիելյանը մասունքի պես պահում է նոր սահմանադրության բոլոր 19 տարբերակների, այսպես ասած, սևագրությունները, որոնք սիզիֆյան աշխատանք են այսօր հիշեցնում, բայց նաեւ հպարտությունն է շնչում, որ այն հավանության է արժանացել սահմանադրագետների, նաեւ իրավագիտության միջազգային այնպիսի կալիբրի մասնագետի կողմից, ինչպիսին Օտտո Լուխտենհանտն է։ Այս աշխատանքները երբ մեկնարկել են, ես գործող սահմանադրությունը որակել էի որբ, թեկուզ դա երևի թե սխալ է, դա երևի մեղք եմ վերցնում իմ հոգու վրա, բայց
որովհետև այն աշխուժությունը, այն աշխատանքները, շահագրգռվածությունը չկար։ Իշխանական որոշ թևեր ասում են, ինչի եք ընդունում, այդ վերարտադրության խնդիր եք լուծում, թե չեք լուծում, բայց մենք միանշանակ ասում ենք, որ ոչ, Ղարաբաղում նման ավանդույթներ չկան, Ղարաբաղում ընդհակառակը մտած հակառակորդի հետ տեղի ունենում օրինավոր իշխանափոխություն գործող համադրության համաձայն եւ ձևավորում են ներկայացիական մարմիններ, ուստի կային նաեւ հակառակորդներ, բայց այսօր քաղաքացիները, ովքեր նաեւ դեմ են արտահայտում, ավելի բացեիբաց դա նաեւ վկայակոչում է նրա մասին, որ իրոք ժողովրդավարությունը եւս մի 5-10 աստիճանով զարգացել է մեր երկրում, որը ընդհանրապես 2006 թվականին անհնար է պատկերացնել, թե որևիցե մեկը բացեիբաց կասի, թե մենք դեմ ենք սահմանադրությանը, բայց այսօր մենք գիտենք ամբողջ սոցիալական ցանցերը հեղեղված են այդ որոշակի տեսակետներով։ Կատարված աշխատանքի ու ներդրած ջանքերի միակ դատավորն իհարկե ժողովուրդն է, որ պիտի փետրվարի 20-ին մտնի ընտրատեղամաս ու վճռական խոսքն ասի, այդպիսով իր վերաբերմունքն արտահայտելով Հանրապետության երկրորդ սահմանադրությանը։ Ժողովրդի տրամադրվածությանը հաղորդակից կարելի է դառնալ ամենուր, քվեարկությունից օրեր առաջ էլ նա չի թաքցնում իր տեսակետը։ Մասնակցել եք սահմանադրության հանրաքվեին, թե ոչ։ Միանշանակ։ Եվ ինչ մեզ կարող է տալ նոր սահմանադրությունը։ Ինչ թվում է նոր բարեփոխումներ։ Իհարկե մասնակցել ենք։ Մենակ զուտ այն բանն այնց հետաքրքրում, որ ինքը իր անվանումը փոխում Արցախադառնում, այսինքն ոչ թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, որը որ ճակատներում որոշ պետություններն են մեզ ճանաչում։ Արցախը հանրապետություն ինքը ինձ ամեն ինչ որոշում։ Այո, երևի կմասնակցեմ, չեմ կարող դեռ հստակ ասել, որովհետև պետք է ավելի խորը ծանոթանամ մինչև ամսի 20-ը, հետո որոշում կայացնեմ այո կամ ոչի։ Այո, այդքան համոզելի պետք է չի ժողովուրդը հասկանում են։ Այդ որ մեզ ամեն ինչ դա շատ կարևոր, հա, ուրիշ հիմք մեր պետականություն հետագայում նաև։ Դե սահմանադրությունը դուզն ասած խաբար չունին, ինչ կա, ինչ չկա, լի։ Ասում եմ մասնակցել ու ասում վեր, բոլորը մասնակցում են, իսել մասնակցել։ Բայց երևի լավ ալի վեր։ Անպայման։ Սահմանադրությունը մեզ շատ բան կտա, գիտեք։ Մարդու իրավունքների մոտավորապես մի 30 քանի հոդվածներ կավելանա, երեխաների իրավունքները, հետո մեր անվտանգության ապահովության համար։ Մասնակցել եք սահմանադրության հանրաքվեին։ Անպայման։ Մեզ ինչ կարող է տալ նոր սահմանադրությունը։ Ոչ մի բան ես դեմ եմ։ Այդ հինը ոչ մի բան վատ չէ, հարցը սահմանադրության չի։ Կարելի է աշխարհի ամենալավ սահմանադրությունը գրել, բայց դա շոր է։ Առաջարկը կուսակցություններին է, խոսքը ժողովրդին է։ Սահմանադրական բարեփոխումների մասին մտմտվում էր դեռևս 2012-ին։ Քաղաքական կուսակցությունների խորհրդատվությունները կոնկրետ շարունակություն չունեցան 2013-ին Հայաստանի Հանրապետությունում նույն գործընթացի մեկնարկով պայմանավորված։ Եվ միայն 2015-ի դեկտեմբերին այն նորից վերադարձավ քաղաքական օրակարգ, երբ Հայաստանի Հանրապետությունում անցկացվեց սահմանադրական հանրաքվե։ Մեզանում իրական գործընթացը մեկնարկեց 16-ի մարտին, երբ Հանրապետության նախագահի հրամանագրով ստեղծվեց սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողով։ Ապրիլը վերախմբագրեց ողջ process-ը։ Անելիքներն արկախվեցին անորոշ ժամանակով։ Եվ միայն արցախցիներին հատուկ ինքնակազմակերպման բացառիկ ունակության հաշվին աշնանը նորից ակտիվորեն շարունակվեցին աշխատանքները, որոնք էլ իմի են բերվել 17 թվականի հունվարի 17-ին ազգային ժողովի արտահերթ նստաշրջանում, որի ժամանակ էլ 20 կողմ 7 դեմ 1 ձեռնպալ ձայների հարաբերակցությամբ ընդունվել է որոշում սահմանադրության նախագիծը հանրաքվեի դնելու մասին։ Մասնագիտական հանձնաժողովը 184 առաջարկություն էր ստացել, որից ընդունել էր 30-ը միայն։ Ահա այսպիսի նկարագրով էլ, ինչպես ասում են, գործընթացը մտավ գործնական փուլ։ Խորհրդարանում նոր սահմանադրությանը դեմ են քվեարկել Դաշնակցությունն ու Վերածնունդ խմբակցությունները, բերելով իրենց հիմնավորումները։ Բարեփոխումներին հայ հեղափոխական Դաշնակցությունը գուցե դեմ չի լիներ, եթե կառավարման մոդելն ընտրվեր խորհրդարանականը, բայց այն ինչ դրվել է հանրաքվեի, այո ասել չեն կարող, որովհետև որոշակիորեն հակասում է կուսակցության հայացքներին ու սկզբունքներին։ Երկու առումով գոնե ազգային նպատակների իրականացման եւ ժողովրդավարական սկզբունքների արմատավորման առումով մենք լուրջ առաջընթաց չենք նկատել։ Այդ իսկ առումով մեր համար կարևոր է նաեւ մի քանի կարևոր քաղաքական կետերի, քաղաքական ուղղությունների ճշգրտումը, որը արտացոլված է սահմանադրության մեջ։
Դա տարածքների ամրագրման խնդիրն էր, որին մենք անդրադարձել ենք հստակորեն եւ փորձել ենք առավել ամրապնդել գործող սահմանադրության 142-րդ հոդվածը, ինչը մասնակիորեն մեզ հաջողվել է։ Երկրորդ, համաժամանակի ընտրությունների խնդիրն էր, որ մեր համար այդպես էլ չընդունվեց եւ ընկալելի չդարձավ ազգային ժողովի եւ նախագահի միաժամանակի ընտրությունները։ Տեղական ինքնակառավարման մարմիններին առնչվող խնդիրներն էր եւ տեղական ինքնակառավարման մասին պատկերացումները, որ բնականաբար ոչ այնքան սահմանադրական մոտեցում է պահանջում, այլ նաեւ օրենքի եւ մոդելի պատկերացումներ եւ մի քանի կարեւոր այսպես քաղաքական խնդիրներ, որոնք մեզ ուղղորդեցին դեպի այն կեցվածքը, որ մենք ցուցաբերեցինք արտահայտելով հստակ մեր դեմ լինելու հանգամանք։ Դաշնակցության համար պրինցիպիալ է նաև հայկական զույգ հանրապետությունների նույնանման իրավաքաղաքական տնտեսական դաշտի առկայությունը։ Կուսակցության հիշողությունից չի ջնջվել 90-ականների դառը փորձը, երբ հայկական երկու պետությունները տարբեր կառավարման ուղղություններում էին։ Երկու պարագաներում էլ թե գործող սահմանադրության կիսանախագահական համակարգով եւ թե նաեւ առաջարկվող երկենտրոնացված նախագահական համակարգի այս մոդելի մեջ կան պարլամենտարիզմի լուրջ էլեմենտներ, բայց այնուհանդերձ առաջարկվող նախագիծը ամբողջությամբ մեզ համար ընդունելի չէ։ Նոր սահմանադրության թեման հրապարակ իջնելուց սկսած ազգային վերածնունդ կուսակցությունն իր դիրքորոշումն արտահայտել է միանգամից։ Դեմ ենք, որովհետև կարծում են, որ սահմանադրական փոփոխություններ պետք չեն, որովհետև այս սահմանադրությունը հնարավոր իր 10-ամյա գործունեության ընթացքում մենք ականատես ենք եղել, չի բերել որևէ քաղաքական ճգնաժամի, չի բերել որևէ ինստիտուցիոնալ ճգնաժամի, չի բերել որևէ իրավական ճգնաժամի, արտաքին որևէ ճնշում չկա սահմանադրություն փոխելու, այսինքն մենք չենք անդամակցել ինչ-որ միջազգային կառույցի, որը ակնկալում է մեզանից այսինչ կամ այնինչ կետերի առկայություն սահմանադրություն, եւ հետեւաբար նման դեպքերում, երբ այդ սահմանադրությունը փոխելու այդ հանգամանքները բացակայում են, սովորաբար սահմանադրությունները փոխում են իշխանության վերարտադրության համար։ Մեր հիմնական մտահոգությունը դա է եղել եւ գործընթացի ընթացքում մեր մտահոգությունը հաստատվել է։ Կողմ եւ դեմ թևերից յուրաքանչյուրն իր կարգախոսով է առաջնորդվում ու քարոզչություն իրականացնում։ Ժողովրդի իշխանությունն ուրիշին չտալու բացատրությունը կուսակցության ղեկավարը դիտարկում է ժողովրդավարական հետընթացի համատեքստում։ Այն ուրիշը նա է, այն նեղ խումբն է կամ այն մարդն է, ով իր նեղ անձնական շահերի համար փորձում է սահմանադրություն փոխել իշխանության վերարտադրության համար։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Նոր սահմանադրությամբ ժողովրդավարության ակնհայտ առաջնակայլի մասին էլ իշխող քաղաքական երկու թևերն են վկայում։ Միայն մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների ու ազատությունների մասին հոդվածների ընդլայնումը, իշխանության ճյուղերի միմյանց հակազդելու լուրջ լծակները, դատական համակարգի նաեւ հաշվեքննիչ պալատի խորհրդի ձևավորման լիազորությունները խորհրդարանին փոխանցելը, քաղաքացիների 2.5% ազգային ժողով օրենքի նախագիծ ներկայացնելու հնարավորությունը, նաև սահմանադրության հոդվածներում փոփոխություններ առաջարկելու քաղաքացիների առնվազն 5%-ի մասնակցությունը բավական կլինեին այս սահմանադրությունը համարելու գերթափանցիկ ու ժողովրդավարական փաստաթուղթ։ Ռազմական դրության մեջ գտնվող պետությունում պիտի լինի ուժեղ կենտրոնաձիգ իշխանություն, որը բացարձակապես չի նշանակում, որ երկրի նախագահը միանձնյա է որոշումներ կայացնելու, նախագահը հաշվետու է լինելու խորհրդարանի առջև։ Կարծում եմ, որ սա խոսում է ժողովրդավարության մասին։ Այսուհետ Արցախի Հանրապետություն անունով աշխարհին հայտնի լինելու երազանքը վերածվում է իրավական գործընթացի։ Արցախի ժողովրդավարական կուսակցությունն ու Ազատ հայրենի կուսակցությունը պնդում են, որ քվեարկելիք սահմանադրությունը լավագույնս է պաշտպանելու եւ ամրապնդելու մեր անկախ պետականությունը եւ առավելագույնս ապահովելու է ժողովրդի ու երկրի անվտանգությունը, հետամուտ լինելով Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանը։ Սա գիբրիդ է, խորհրդարանական սահմանադրության, նախագահական, կիսանախագահական, սարքած է մի հատ սահմանադրություն, որի արժեքը մենք եւ իր մոդելի կարևորությունը եւ ոնց է աշխատում ենք մի քանի տարուց հետո ենք իմացել, որտեղ այսօր թեորիապես կարանք ասենք, մի մասը կարող ասի, որ շատ լավ է, մի մասը կարող ասի, որ վատ է, բայց մինչև չգործի այդ սահմանադրությունը, մինչև կա հարաբերություններ մենք գործնական չտենանք, ոչ մեկը չի կարող ասա, այս սահմանադրությունը լավագույնն է, թե չէ։
Ճկուն թե կոշտ սահմանադրություն է դրվում քվեարկության, քննարկում են նաև արտախորհրդարանական ուժերը, հաճախ իրենք նախաձեռնելով ու հրավիրելով լայն քննարկումներ նոր սահմանադրության շուրջ։ Արցախի հանրապետական կուսակցությունը նույնպես արդեն հանդես է եկել հայտարարությամբ ու պարզ արտահայտել իր դիրքորոշումը։ Ժողովրդավարությունը մի այնպիսի վիճակ է հասարակության, որը չի ենթադրում դադար, ինչպես ասում են, ստագնացիա, դա պետք է լինի շարունակական։ Mēs գտնվում որ դա լինելու է ներդաշնակ համակարգ, ամենայն դեպս նոր սահմանադրության տեքստը մենք այդպես ենք ընկալում։ Սահմանադրության թեման աննախադեպ լայն քննարկումների դաշտ է մտել նաև վիրտուալ տիրույթում։ Արցախի օգտատերերը համացանցում երբեմն շատ բուռն վիճաբանություններով բանավիճում են սահմանադրության այս կամ այն հոդվածների ընդհանրապես նրա ընդունման նպատակահարմարության շուրջ։ Այս պլատֆորմից առավել ակտիվներից մեկի հանուն հայրենիքի հասարակական կազմակերպության ղեկավար Արտուր Օսիպյանի անձնական փաստարկների համատեքստում Արցախի համբավի մտահոգությունն է, որն էլ փարատելու համար նա առավելագույն հիմնավորումներ է փնտրում։ Первое. До сих пор мы не слышали ни одного такой четкой и жесткой аргументации того, зачем нам вообще нужны изменения. То конституционные реформы, они исходят из желания, из потребностей народа или имеют какую-то другую причину, которую нам, я говорю, до сих пор каких-то вот жестких, каких-то достоверных, точных аргументаций действующая власть не предъявила. Именно угроза, вот самая главная угроза всех этих изменений, в чем я вижу, это то, что на следующие 2 года 7 месяцев президент будет не избран народом. Он будет избран 2/3 депутатами Национального собрания. Нет, депутаты Национального собрания, они избраны народом. Но вопрос-то в чем? Вот то, что как бы аргументация это как проводится вот со стороны чиновников, да, наших, что ну так как это национальное собрание избрано народом, тогда оно получает моральное право за народ что-то решать. И это все, знаете, просто это все красиво звучит на бумажке. А в реальности эта картина другая. В любом случае мы должны исходить из наших реалий. Կողմ կամ դեմ երկուսն էլ նույն գործընթացի երկու կողմերն են, որոնցից յուրաքանչյուրի գերակայությունն էլ միմիայն արտահայտելու է ժողովրդի ու ժամանակների տրամադրությունները։ Էլ ինչպիսի հասարակության մասին կարելի էր երազել դեռևս անցյալ դարավերջի փետրվարի 20-ից 1-ի ժամանակ, եթե ոչ այսպես բաց ու ազատ արտահայտվող հասարակության մասին։ Շատ հաճախ ինքներս չենք գիտակցում ունեցածի արժեքը, դե երևի որովհետև ձգտում ենք ավելինին։ Իսկ մեր ժողովրդավար տեսակի խորքերում մեր արմատներն են, որոնք անթեղված են մեր ակունքներում։ Իմ կարծիքով կմասնակցեն 100%-ով, 100%-ով ես վստահ եմ, որ մեր գյուղացիք մասնակցել են հանրակրվեին եւ իրենց խոսքը կասեն։ Արցախցին միշտ էլ իր խոսքն ասել է առանց պայմանականությունների եւ ինչը կարող է բռնանալ նրա կամքին, երբ անգամ հեռավոր գյուղերում ապրող տարեց մարդիկ կյանքի իմաստնություններով թրծված չեն անի քայլ, եթե համոզված չլինեն ճշմարտության մեջ։ Տոնաշենում ապրող Լիդա տատիկի մոտեցումը զորօրինակ, մինչեւ չծանոթանա սահմանադրության տեքստին, ընտրատեղամաս չի գնա։ Այս սահմանադրությունը ես հասկանում եմ կառավարության առաջվա։ Հա։ Բայց հիմա իր ինչ օրենքն է պիտի հասկանամ գիտե, թազամ այդ կոնստիտուցիան ես կարդալում գիտում եմ։ Ակյունան կարդալը։ Հա։ Հա, կարդալում։ Ես հասկանամ այդ այոն ինչ է հետի այո ասում կամ ինչ է հետի ոչ։ Գիրքը կկարդեմ, եթե այո ասեմ։ Ոչ ասեմ, ոչ։ Ահա եւ վերջ։ Սահմանադրությունն այն ժամանակ է դառնում մայր օրենք, երբ հանուն առավել լավ իրականության մեկտեղվում են բոլորի ու յուրաքանչյուրի ջանքերը։